բարի գալուստ աշխարի ամենահեղինակավոր, ամենաապահով եւ ամենահարմարավետ մարալիկ ավիաուղիները։ Բիզնես կլասի ուղևորներին խնդրում ենք, կապեք ձեր ամրագոտիները։ Իսկ էկոնոմ կլասի ուղևորներին խնդրում ենք, կապեք ձեր ամրագոտիները։ Արա։ Եթե թռիչքի ընթացքում ինքնաթիռը հայտնվի տուրբուլենտային ոտքում կամ վթարային վիճակում, մի վախեցեք, միևնույն է չի օգնի։ Վթարի դեպքում բիզնես կլասի ուղևորները կընկնեն դրախտ, իսկ էկոնոմ կլասի ուղևորները կընկնեն դժոխտ։ Թռիչքի ընթացքում էկոնոմ կլասի քնած ուղևորներին կարող են պաստել բիզնես կլասի մեր հաղթիր ուղևորները։ Իսկ զուգարանը գտնվում է ինքնաթիռի վերջնամասում։ Բիզնես կլասի ուղևորները կարող են նկարվել որտեղ որ ցանկանան։ Ինքնաթիռում էկոնոմ կլասի համար անվճար է միայն երաշտությունը։ Իսկ անջատելը արժե $50. Բիզնես կլասի ուղևորները ամբողջ թռիչքի ընթացքում կունկնդրեն հաճելի երաշտություն։ Իրոք ոչ ոք չէր կարող հավատալ, որ սիրո օրը ես կարող եմ ինքս ինձ կորցնել, ավել չի կարող քեզ ոչ ոք ինձ նման սիրել, դու կարծում եմ ինձ համար ես ծնվել։ Ամբողջ թռիչքի ընթացքում ծխելը խստի վարկելվում է։ Եթե բիզնես կլասում հայտնաբերվի սիգարետի վիճակ, ապա ուղևորը կստանա խիստ նկատողություն, քանի որ զգուշացվել էր վիճակները գցել էկոնոմ կլաս։ Իսկ արդեն էկոնոմ կլասում ծխելը կպատժվի մեր ավիաուղիների օրենսդրության ողջ խստությամբ։ Շնորհակալություն, որ օգտվում եք Մարալիկ ավիաուղիներից։ Ձեզ բարի չվարդ։Բարի համար, իսկ ես ընդերցեմ կարդ ինֆորմացիա մեր գործընկեր Fastnet-ի մասին։ Ուշադրություն նոր ակցիա Fastnet-ի։ Զանգարեք արտասահման օրվա բոլոր ժամերին բոլոր ուղություններով 30% զեղշված գներով։ Բացի դա, մինչև դեկտեմբերի 31-ը անցածկագիր ավտոմատ համակարգի բոլոր նոր բաժանորդները կստանան անվճար 1000 դրամ խոսելար ժամանակ։ Իսկ արդեն բաժանորդագրված հաճախորդների սպասում է ևս 1 անակնկալ։ Լիսկավորեք ձեր հաշիվը 3000 դրամով եւ ստացեք 1000 դրամ բոնուս։ Լիսկավորեք 5000 դրամով եւ ստացեք 2000 դրամի բոնուս եւ 10000 դրամով եւ ստացեք 5000 դրամ բոնուս խոսելա ժամանակ։ Ակցիան գործում է։ Բարձ բոնի մաստով խլեց, այո, ակցիան գործում է մինչեւ դեկտեմբերի 31-ը Fastnet-ի ինչպես քարտային եւ անցածկագիր ավտոմատ համակարգերի, այնպես էլ Fastnet-ի IPPBX համակարգի բաժանորդների համար։ Fastnet, օգտվեք որակյալ կապից։ Շնորհակալություն։ Ամերիկայից կզանգես։ Իսկ հիմա բեմեն գրավիրում Չարենցին։ Բարև ձեզ, բարի գալուստ Վիտամին։ Ո՞նց ես։ Ուրեմն արտահայտություններ, որոնք շատ-շատերը կուզենային լսեին, բայց ցավոք սրտի ոչ մեկ չի ասում այդ արտահայտությունները։ Օրինակ, ապերես $1000-ը վերցրու, Apple-ի ձեռդ կտաս, չտաս էլ ջանը ցաղելու։ Ավտոն խփածա, ներկածա, ու կրիլոնել փդածա։ Այս կատլետը, որ ձեզ բերում էի, ճանապարհին ընկավ, ես այս տանեմ, իմ հաշվին նորը կբերեմ։ Ես քեզ չեմ ասում, բայց ձևեր եմ թափում, որ մի անգամ էլ առաջարկություն անես, հակասեմ։
Երեխուս արև իսկական մեղր չի, շաքարը ջուրը։ Հիպոտեկով մի վերցրեք տուն, տոկոսները բարձր են, պետքա ձեզ 1000 տարի։ Այս կոշիկները քեզ չի սազում, համ էլ մի քիչ սխմում ա, գնա ուրիշի մոտից առ։ Չէ, ես մենակ գաջ եմ կարում քսեմ, կաֆե չեմ կարում խփեմ։ Չէ, ինչ երեք օր, կես ժամից կարագար ձեր անձնագիրը վերցնեք։ Դո չէ, ինչ խախտում ես արել, որ մի հատ էլ ակտ գրեմ։ Եվ ներեցեք ձեզ պատճառած անհանգստության համար ես իսկույն եւ հետ իմ դորջը հարը կհանեմ ձեր սուպերմարկետից։ Շարենց։ Դիմավորեք բողոքողներ, Գարիկ եւ Վաչը։ Որոնց էլ տեսել ենք ԱԼՄ-ի պոեզիայի ժամը։ Եվ ինձ լսելու կարող են ասել։ Դժվար է ցինչ։ Ցուցադրման գլխավոր հովանավոր